տարի ընդհատելով, որ Երևանի դիպլոմատական խմբի տեղակայվելուց հետո Ադրբեջանը կանգնեցնելու է սադրանքները, ավելին Ադրբեջանը որպես ճնշման միջոց այդ սադրանքները օգտագործելու է Հայաստանի դեմ եւ օգտագործելու է անկախ նրանից, կլինեն ԵՄ դիտորդներ, ՀԱՊ դիտորդներ, թե մեկ այլ խումբ սահմաններին, որովհետև ինչպես Հայաստանը Ադրբեջանի նկատմամբ, այնպես էլ Ադրբեջանը Հայաստանի նկատմամբ այս պահին փորձում են հնարավորինս շատ լայն ընդգծված ճնշման միջոցներ կիրառել, որոնց արդյունքում կկարողանան բանակցություններում որոշակի դիրքեր շահել։ Սպասումները պետք է լինեն այս տրամաբանությունով, սպասումները պետք է լինեն այն առումով, որ ԵՄ դիտորդական առաքելությունը կարողանա փաստեր հավաքագրել, այդ փաստերը ներկայացնել միջազգային հանրությանը, առաջին հերթին Եվրամիությանը, եւ Հայաստանի պնդումները, Հայաստանի շահերը, Հայաստանի մոտեցումները եւս մեկ փաստական ապացույց կունենան, ինչը կավելացնի Ադրբեջանի նկատմամբ ճնշման արդյունավետությունը։ ԵՄ դիտորդները եկել են ռեկուստներ պատրաստելու իրավիճակի տարբեր դրսևորումների նկատմամբ, եւ այդ դրսևորումները ոչ միայն ներկայում են տեղի ունենում, այլև հետևանք են նաեւ նախկինում տեղի ունեցած գործընթացների, մասնավորապես 2021 թվականի մայիսի 12-ից։ Մենք գիտենք, որ Հայաստանի ինքնիշխան տարածք ադրբեջանական խմբավորումներ ներս կողել, եւ նրանք դեռևս մնում են այնտեղ, Հայաստանի որոշակի տարածքը գտնվում է ադրբեջանական զինված ուժերի վերահսկողության ներքո, ինչը արձանագրել է եւ դրանց վերաբերյալ փաստական տվյալներ հաղորդել ու արկել է միջազգային տարբեր կառույցներ, Հայաստանին հնարավորություն է տալիս եւս մեկ անգամ բարձրացնել եւ ավելացնել ճնշումը Ադրբեջանի վրա նաեւ միջազգային հարության միջոցով։ Ամեն ինչ կախված է հետագա զարգացումներից, իհարկե դա չի բխում Ադրբեջանի շահերից, որպեսզի նրանք դուրս գան այդ տարածքներից, եթե հնարավորություններ ներեն Ադրբեջանի, ադրբեջանցիները ուղղակի կծկծկեն անընդհատ այդ տարածքները լքելը տարբեր պատճառաբանություններով, իհարկե նաեւ Հաղորդության պայմանագրի ցկցկման մեջ մեղադրելով Հայաստանին, գործելով որոշ ուղղությամբ, հետո այդ ուղղությունը վերագրելով Հայաստանին եւ այլն, այսինքն ամեն ինչ օգտագործելով։ Բայց նման բարդակից դրսեւորում է նաեւ Հայաստանը եւ ճիշտ է անում, որովհետեւ ինչպես Ադրբեջանը չգիտի, թե ինչպիսին են լինելու շահերի բաշխվածությունը մեր տարածաշրջանում այդ արեմուտ Ռուսաստան հակասության անցկացությունից հետո, այնպես էլ Հայաստանը չգիտի, թե ինչպես է լինելու։ Այս պահին Հայաստանը եւս գործընթացը ձգձգում է, շատ դեպքերում իհարկե մեղադրելով Ադրբեջանը, շատ դեպքերում սեփական շահերը առաջ բերելու միջոցով է ձգձգում, եւ իրավիճակը այսպիսի գործընթացային շարունակական փուլում է գտնվում, այսինքն այն մոտեցումները, այն միտումները, թե մինչեւ այս ժամկետը կնքվելու է պայմանագրի, մինչեւ այս ժամկետը Ադրբեջանը զորքը դուրս է բերելու կամ Արցախի հարցում լինելու է ինչ որ առաջընթաց եւ այլն, ես կարծում եմ ժամանակավրեպեն, որովհետեւ ամեն ինչ կախված է ոչ թե մեզից, այլ ամեն ինչ կախված է նրանից, թե ինչպիսի հանգուցալուծում կստանա արևմուտք Ռուսաստան ներկա դիմակայությունը եւ այդ հանգուցալուծման արձագանքները ինչ չափով, ինչ բաշխվածությամբ կտարածվեն մեր տարածաշրջանի վրա։